Սիրելի բարեկամներ, բարև ձեզ։ Այսօր մեր հյուրն է Հայ-Ռուսական Բարեկամական Ակումբի ղեկավար Արգինե Թումանյանը, եւ մենք խոսելու ենք Հայ-Ռուսական Բարեկամական Ակումբի մասին, եւ թույլ տվեք հենց միանգամից գործի անցնենք։ Երբ է ուրեմն ստեղծվել ակումբը եւ ինչ նպատակով։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ակումբը ստեղծվել է 2013 թվականի դեկտեմբերի 3-ին ԱՊՀ երկրների երիտասարդական միության նախագահ Անդանիկ Նիկողոսյանի նախաձեռնությամբ, ինչպես նաև այդ ժամանակ ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի աջակցությամբ։ Ակումբի բացմանը ներկա էին ռուս պատգամավորներ, ինչպես նաև ՌԴ նախագահ աշխատակազմից Վալերի Չերնովը, փոխոսնակ աշխարհային ժողովի Հեմինե Նախտալյան, Հայկ Բաբուխանյանը, Խոսեր Հարությունյան եւ այլոք, հա, ակումբի նպատակը որն է։ Ակումբի նպատակն է ավելի մտել մասնակցել սերտասներ հայ-ռուսական բարեկամական մշակութային, ինչպես նաև քաղաքական հարաբերությունները։ Կարծես թե հայ-ռուսական հարաբերություններում այսպես առանձնակի ամպեր չկան, բայց պետք է խոստովանել, որ ուրեմն այս անկախության 20 եւ ավելի տարիների ընթացքում մի փոքր ռուսական մշակութային ուրեմն մշակութային կապերը մի փոքր թույլացել են ավելի քան առաջին։ Եվ ըստ երևույթին ձեր գործնական նպատակն է այդ կապերը ինչ որ մակարդակի վրա պահել։ Այ ինչ գործիքներ ունեք դա կամ ինչ եղանակով է ցանկանում դա պահել։ Կազմակերպվում են կլոր սեղաններ։ Ունենում ենք ակումբը իր կես տարվա, հա, գործնական։ Այո, դուք ընդհանրապես կես տարի եք աշխատում։ Կես տարի է։ Ունեցել ենք 6 նիստ, ակումբի 6 նիստ։ Այդ 6 նիստերի ընթացքում փորձել ենք բարձրացնել այնպիսի հարցեր, որոնք ուզում են մեր հասարակությունը, հա։ Եվ ամեն գնով օգտակար ենք եղել, հա, մեր ազգին։ Թվարկեք կամ ներկայացեք, խնդրում եմ։ Օրինակ մայիսի 22-ին ակումբի թվով 4-րդ նիստի ժամանակ մեզ հյուրել եկել, մեզ հյուրընկալել է Ռուսաստանի միգրացիոն բաժնի պետ, հա, Ռամադանովսկին։ Այդ ժամանակ հայությունը կանգնած էր, հայ միգրանտները կանգնած էին շատ խնդիրների առաջ, հա, այդ բոլոր խնդիրները, այդ հարցերը բարձրացվեցին։ Դուք նկատի ունեք ռուսական միգրացիոն ծառայությունների կողմից այդ նոր կարգը, որը նոր կարգը բարձրացեցին հարցեր, խնդիրներ, որից հետո արդեն Սոչիում մեր երկու վարչապետներ, հա, շնորհիվ ստորագրվեց արդեն այդ կարգը, կարծես թե փոխվեց Հայաստանի քաղաքացիների համար, խոսքը վերաբերվում է ժամանակավորապես այնտեղ ուրեմն աշխատանքի մեկնող միգրանտների համար։ Այդպես։ Ուրիշ ինչ տիպի աշխատանքներ կան ձեր օրակարգում, ակումբում։ Ակումբում գործում է։ Դա ավելի շատ այսպես քաղաքական կամ հասարակական, այո։ Ակումբում գործում է նաև ռուսական գրքի գրադարան։ Ունենք 4000 եւ ավել անուն գիրք։ Անընդհատ հալմացվում են գրքերը։ Գրքերը հալմացվում են, նաեւ գործում է անվճար ռուսաց լեզվի կենտրոն, ասենք։ Մենք ունենք ամբողջ հանրապետությունը, ունենք 103 կենտրոն անվճար։ Դա բավականին մեծ թիվ է։ Մեծ թիվ է, այո, մեծ թիվ է։ Ունենք 103 կենտրոն, 103-րդն էլ հենց գտնվում է մեր ակումբում։ Արդեն երկու փուլ կայացել է, սեպտեմբերին արդեն կսկսվի, կմեկնարկվի երրորդ փուլը։ Երրորդ փուլը, դուք նկատում եք դասընթացների երրորդ փուլը։ Ինչքան են տևում դասընթացները եւ ինչ սկզբունքով մարդիկ կարող են մասնակցել, ինչ եք սովորեցնում այդտեղ։ Սիրով դասընթացները տևում են 3 ամիս։ Ահա։ Վերջում տրվում է վկայական դասընթացների։ Այո։ Մասնակիցները իրանք են ընտրում, թե որ ուղղվածությամբ են ուզում սովորեն, հա, քերականություն, լեզու, որպես խոսակցական, որպես ասած։
նաև մշակույթ, քնարկումներ տարբեր, հա։ Ունենք երկու դասախոս, որոնք ամեն օր, մենք ունենք ամեն օր դասընթացներ, հա։ Ազգային մեր ակումբում հենց ազգային ժողովի աշխատակազմի կազմն է պարապում։ Իսկ այդ կենտրոնները, 103 կենտրոն, բավականին մեծ թիվ է, նրանք տեղավորված են մարզերում։ Այն, նաև մարզերում մեր Երևանում։ Ինչ սկզբունքներ, ուղղակի ինձ հետաքրքիր է, ինձ թվում է ազգաբնակչության մի մասը տեղյակ չի դրանց մասին կամ վատ է տեղեկացված, այսինքն ցանկացած մարդ, որը ուզում է ռուսերենը սովորել կամ կատարելագործել, կարող է դիմել ձեր ակումբի այդ ուսումնական կենտրոններին եւ անվճար ակումբի չեք, ակումբում միայն ԱԺ-ի աշխատակազմի համար է։ Այո, իսկ ունենք ռուսական գրքի տուն, մշակութային կենտրոնն ու առաջի հարկում գործում է այդ լեզվի կենտրոնը։ Իսկ նաև մեկը, հա, դա կգրանցվում են ըստ այդմ արդեն տարբեր Պաստոր Տալի հայտարարել մեզ, ասենք, ընթերցողների եւ հերոստատությունների համար, որ այ կան այդ կենտրոնները, դուք կարող եք մոտենալ Հայաստանի տարբեր քաղաքներում, ինչ որտեղ կամ վեբկայքից նայել որտեղ են դրան, ինչպես դիմել, ինչպես գրանցվել եւ կատարելագործել լեզուն կամ ասենք օգտվել գրադարանի ծառայություններից։ Անպայման Մաշտոցի 38 հաստին գտնվող ռուսական գրքի տուն, մշակութային կենտրոն, կարող են այցելել այնտեղ, գրանցվել, դու արդեն կասեն որ կում շապատ։ Իսկ մարզերի բնակիչները ինչպես պիտի անան։ Մարզերում կան։ Այսինքն իրենք պիտի իրենց կենտրոններում, ամեն մարզ ունի իր կենտրոնը։ Շատ լավ։ Ես կխնդրեի ներկայացնեք ձեր ապագա ծրագրերը, ինչ եք պատրաստվում անել, արդյոք այն ինչ որ թվարկեցիք, դա ձեր ակումբի գործունեության հիմնական մասն է լինելու, թե կան նոր ծրագրեր, որով դուք ուրեմն ներկայանալու եք 2014-2015 թվականներին։ Իհարկե ունենք ծրագրեր, բայց չեմ ուզում, հա, հիմա ասել, որովհետև դեռ մշակման փուլում են։ Ասում կարող այդ սուտ դուրս գա, եկեք հիմա չխոսենք այդ մասին, բայց այն որ գոնե ընդհանուր գծերով ներկայացեք, ինչ որ ըրտում են։ Սեպտեմբերից կսկսվի դասընթացների երրորդ փուլը, արդեն իսկ ունենք բավականին ցանկացողներ, կթարմացվի գրադարանը, այսինքն նոր գրքերով ավելի, իսկ կլոր սեղաններ, նիստեր կլինեն տարբեր թեմաներով, եթե դա տեղակը պայման շուրջ դրանց մասին, իսկ թե ինչ կոնկրետ ինչ թեմաներով կլինե, հիմա ստույգ չեմ կարող ձեզ ասել, որտեղ մշակման փուլում են։ Սեպտեմբերին արդեն երամսյակի, հա, պլանը ես կունենամ արդեն հստակ։ Հետաքրքիր է, կնախատեսվեն արդյոք օրինակ դերասանների փոխայցելություններ կամ ասենք թե ինչ-որ ֆիլմերի քննարկումներ, թատրոնների։ Գիտեք, թատրոնների կազմակերպվել է։ Այ ներկայացրեք։ Դեմ տեղակայել չէ, թե ոչ, այո, եղել է թատրոններին, հրավիրված են եղել բոլոր թատրոնների տնօրենները եւ դերասաններ, ինչպես նաեւ մշտակույթի գծով, հա, պատգամավորներ, որոնք մեր թատրոնի ներկայացուցիչները տվեցին հարցեր, որոնց իրենց հուզումն է։ Բնականաբար, ինչ որ չափով փորձեցինք օգնել, ես իմ մասով ինչպես օգնեցին, հա, այդ ասեմ մեր ակումբի անունից, հա, այսինքն թատրոնը կարիք ուներ ռեժիսորի, ռուս ռեժիսորի, ով կբեմադրեր ինչ որ մի ներկայացում։ Իրենք այդ ցանկությամբ ինձ դիմեցին ու սեպտեմբերից արդեն կլինի։ Այսինքն ռեժիսորը կգա եւ թատրոնում ներկայացումը կլինի։ Շատ հետաքրքիր է։ Ինձ հետաքրքիր է նաև, քանի որ դուք կարծես թե ԱՊՀ երկրների ուրեմն այդ բանը կա, բացի հայ-ռուսական բարեկամության զուտ այդ մշակութային փոխանակություններից, ինչ կերպով են մասնակցում այդ գործնականությանը ԱՊՀ մյուս երկրների ներկայացուցիչները, ունեք կոնտակտներ, նամակագրություն եւ իհարկե ունենք, այս մարտ ամսին տեղի ունեցավ Եվրազիան 21-րդ դարում ֆորում, հա, որտեղ հրավիրված են ԱՊՀ երկրներից
մասնակիցներ, հա, բոլոր երկրներից մասնակիցներ, նաև մի սեկցիան ինտեգրացիա անցկացվեց ակումբում հարուսական։ Ու վերջում արդեն տպագրվեց գիրքը, դակլատ, հա, աշխատանքի։ Ցուցակներ հերոստատկանին եւս աշխատանքի, ամբողջ աշխատանքն այստեղ։ Շատ լավ, դե ես կցանկանամ ուրեմն բարի երթ մաղթել ձեր ակումբի աշխատանքներին, մենք որպես լրատվամիջոց պատրաստ ենք աջակցել ձեր միջոցառումների լուսաբանման մասով և հուսանք, որ ձեր աշխատանքը այսպես հարգասաբեր կլինի և հայ և ռուսական մշակույթների ուրեմն մերձեցումը կրկին տեղի կունենա այս 20 տարիների մի փոքր սառեցումից հետո։ Շնորհակալություն։ Ձեզ շատ շնորհակալություն հրավերի համար, նաև ուզում եմ ձեզ նվիրել Եվրազիա դեֆակտո ամսագիրը, որը նաև տպագրվում է ԱՊՀ Եկեղեցական Միության շնորհիվ Հանդանիկ Նիկոլոսյանի։ Ամսագիրը առաջի համարն է, Եվրազիա դեֆակտո։ Շատ շնորհակալություն հրավերի համար, ես ձեզ տեղյակ կպահեմ, բնականաբար մեր հաջողություն ենք ցանկանում ձեզ։ Հաջողություն։ Ստեսություն։